Քաղաքացիներն ու տնտեսվարողները իրենք էլ լավ չեն կողմնորոշվել, այսպես ասեմ, ունեցել ենք տարբեր հանդիպումներ տնտեսվարողների հետ, ֆիզիկական անձանց կողմից մաքսազերծումը շատ է թանկացել, այսինքն չեմ կարծում, որ ինչ-որ մեկին ձեռք տա 3 տարուց հին ավտոմեքենա ներմուծել նոր դրիքաչափերով, բայց կազմակերպությունների պարագայում թանկացում էլի կա, բայց ընդունելի է, եւ այսպես ասած, քանի որ համն արդեն շատ քաղաքացիների մոտ ընկած է, փորձում են գտնել որոշ ճանապարհներ, թե օրինակ կոնկրետ որ ավտոմեքենաները, որ թվականի ավտոմեքենաները ձեռք կտա, որպեսզի ներմուծեն եւ մաքսազերծեն նոր դրիքաչափերով, այս պահի դրությամբ մոտավորապես մի 80 մեքենա արդեն 15 օրվա ընթացքում մաքսազերծվել է, եթե պրոյեկտը ամսաօրադառնա մոտ 150 մեքենա, որը մոտավորապես 15 թվականի չափականակներն է հասնում, 15000 մեքենա։ Նորել հինել բերում են, բնականաբար ձեռք է տալու նոր դրույքաչափերով միայն նորերը բերել, որովհետև այդ պարագայումը որ փոփոխությունը մեծ չի, քանի որ խորանարդ սանտիմետրով է հաշվարկը կատարվելու ու տարեթվից ելնելով, ինչքան տարեթիվը հին, այնքան խորանարդ սանտիմետրի հաշվարկը ավելի բարձր սկսում է 2 եվրոից մինչև 4.5 եվրո հասնում է, եթե չեմ սխալվում, ու հիմա օրինակ 2000 սանտիմետր սովորական է մեքենան, ինքը մահրելի գումար է գալիս, մոտ 15-16000 եվրո գումար է գալիս միայն մաքսաթուրքը։ Նույն միասնական դրույքաչափերն են, ոչ մի տարբերություն չկա, ավտոսրահ կլինի, թե ինչ կլինի, պարզապես ավտոսրահները, քանի որ հիմնականում թարմ մեքենաներ են բերում եւ ՍՊ-ներով են բերում, մեծ բարագայում թանկացումը շատ մեծ չի, ինքը արժեքի 20% չասեմ, բայց գիտեմ, որ այդ բարագայում ավելի քիչ է։ Եվ էլեկտրոմոբիլներով են քաղաքացիները շատ հետաքրքրված, որովհետև էլեկտրոմոբիլի թանկացումը էական չի, նախորդ տարի 10% է եղել, ինչպես հա իհարկե, հա բերում էլեկտրոմոբիլի, չէ, բայց կարող եմ հանել, հետո փոխանցել։ Ներմուծման ժամանակ ոչ, չի հանվել, բայց ես գիտեմ, որ ազգային ժողովում դրա վրա աշխատում են։ Ես կմեի կանգնակալությունը չի կարող։ Չէ, համված չի, մենակ ԱՀՆ-ը դուրս եկած ներկառավարության որոշումով էլեկտրոմոբիլների մաքսաթուրքը 10%-ից անցած տարվա դարձել է 15% եւ գնապահպանական հարկ կա։ Արտահանողները խնդիր ասելով այսպես, Ղազախստանը որոշ դժգոհություն է հայտնել, որ իրականում մերեք փոխվարչապետը Պարոմայր Գրիգորյանն ինքն էլ անդրադարձավ այս թեմային, որ Հայաստանին տրվել էր իրականում սոցիալական հարց լուծելու համար արտոնություն, բայց ու այդ արտոնությունը ոչ մի կերպ պետք չի օգտագործել բիզնեսի նպատակներով, եւ Ղազախստանը դժգոհություն էր հայտնել, որ եւ Ղազախստանի քաղաքացիներ եւ նաեւ շեշտում են, որ Հայաստանի քաղաքացիների օգտությամբ փորձել են օգտվել Հայաստանի այս արտոնությունից եւ ավտոմեքենաներ արտոնությամբ ներմուծել Ղազախստան։ Գիտեմ, որ Ղազախստանը որոշ սահմանափակումներ կամ արդեն ներմուծել է կամ փորձում է ներմուծել տվյալ ավտոմեքենաների Ղազախստանի մուտքը արգելելու համար։ Մենք իրականում մեծ խնդիր այս պայն Հայաստանը որպես այդպիսին չունի, որովհետև մենք Ղազախստանի կոլեկաների այցել էինք ունեցել եւ մենք եւ ոստիկանությունը ամբողջ տեղեկատվությունը տրամադրել ենք, այսինքն այն ինչ որ իրականացվել է մեր կողմից, իրականացվել է առանց որևէ խախտման, ամբողջությամբ մեզ հասնող արտոնությունների շրջանակներում։ Հիմա միակ խնդիրն այն է, որ միգուցե եւ Ղազախստանը այնպիսի սահմանափակումներ ներպետական օրենքներով դնի, որ արտոնությամբ մաքսազերծված ավտոմեքենաները հնարավոր չլինի օրինակ Ղազախստան ներմուծել։ Իսկ ինչ է լինելու դրանց ձևակերպումների հետ, վերջո հայկական պետհամարանիշներով են գտնվում են մտածելու եւ կար պետք է լուծի այլ հարկեր կան, ստեղծել ժամանակ կտրոնները պետք է դրվի։ Հնարավոր է այնպիսի խնդիր առաջացնի, որ նրանք այդ մեքենաները ստիպված են նորից բերել Հայաստան։
Դե տեսեք, հայկական գրանցումով են իրանք տարել այդ մեքենաները, որպիսի այնտեղ կարողանան վերավաճառել, միանշանակ Հայաստանից պետք է գրանցումից այդ ավտոմեքենան դուրս գա։ Դա իրականում այդ քաղաքացիները Ղազախստանի, ոնց որ ասում են, նա свой страхի ռիսկ են արել, հա, այդ ամեն ինչը, այսինքն եթե վերավաճառեն, այո, իրանք պետք է վերադառնան Հայաստան, ու եթե գույքահարկի պարտավորություն ձևավորված լինի, միանշանակ գույքահարկի պարտավորությունը կատարելուց հետո նոր այդ ավտոմեքենաները մենք այստեղ հաշվառումից կհանենք, որպեսզի կարողանան իրենց մոտ վերահաշվառել։ Ուզում ասեմ, դա իրենց պարտավորությունն է։ Ինչքան որ Ղազախստանի օրենսդրությամբ թույլատրվում է ԵՏՄ կարգավորների շրջանակներում տեղաշարժը ԵՏՄ տարածքում ազատ է։ Դե գույքահարկը այստեղ մեր մոտի գույքահարկն է, որը օրինակ ես գիտեմ, որ էլի աշխատում են դրա վրա on-line հարթակ ստեղծելու համար, որպիսի նույն օրինակ այդ արտասահմանում գտնվող հայկական պետհամարշնի ավտոմեքենաների դերերը կարողանան on-line հարթակով այդ գույքարգի պարտավորությունը կատարել։ Հարցը երկուսը։ Մասնագիտությանս հետ մի քիչ չի բռնում, որ ասեմ իրական հիմք կա թե ոչ։ Ես կարող եմ իմ տեսակետը հայտնել, որ ես ունեմ ավտոմեքենա, ինձնից գալիս է ինչ-որ մի արտասահմանցի, դա կլինի Ղազախ, թե կլինի որևէ այլ երկրի քաղաքացի, ով որ Հայաստանում ստացել է գրանցում, այսինքն իրավունք ունի Հայաստանում ավտոմեքենա հաշվառելու, ինձնից գնել է իմ ավտոմեքենան, ես ինչ խնդիր պետք է ունենամ։ Դա զուտ իմ տրամաբանությունն է, ինձ թվում է մեր քաղաքացիները պետք է ոչ մի խնդիր չունենան։ Գուցե այդպես չեն ձևակերպել, բայց կարծես թե մեզ մեղադրեն ոչ ազնիվ գտնվելու մեջ, որ մենք սոցիալական արտոնությունը օգտագործել ենք բիզնես նպատակներով և չպետք է արտահանենք, մենք պետք է պահենք այդ մեքենաները մեզ համար։ Բայց որքանով ենք մենք, որքանով մենք իրավունք ունենք դա չանենք, երբ որ ինչ-որ մի քաղաքացի գալիս է և պետական մարմին, դա Մաքսենի մասին չի խոսք գնում, խոսք գնում է արդեն ես մի քիչ անցնում ոստիկանության դաշտ, պետական գրանցման մասին է խոսքը, եթե մեր օրենքներով պետական գրանցման համար ցանկացած մարդ, ով կունենա Հայաստանում մշտական կամ ժամանակավոր բնակությունը հաստատող փաստաթուղթ, իրավունք ունի ավտոմեքենա հաշվառել, որքանով մենք իրավունք ունեինք այդ ավտոմեքենաները չհաշվարեինք։ Մեր երկու մորը չի խախտվել։ Ես նման իմ տվյալներով չեմ փորձել ենք, բայց մենք չենք կարողանում դա հանել, որովհետև խոսքը գնում է ԵԱՏՄ տարածքի տեղաշարժի մասին, կա նաև մեր մեջ երրորդ երկիր, այսինքն սահմանը միանգամից չի և մենք չենք կարող հասկանալ, թե որ մասն է դուրս եկել, օրինակ մնացել Վրաստանում, որ մասը գնացել, բայց ես վերջերս ոստիկանության հետ խոսակցության ընթացքում մոտավորապես, եթե չեմ սխալվում, 20 թե 20 քանի հազար ավտոմեքենա էր, որ հենց Ղազախի անունով էր գրանցված։ Այսինքն այս 189,000 ավտոմեքենան, որ ներմուծվել է, դրանից 20,000-ն է, որ Ղազախստանի քաղաքացու անունով է գրանցված ոստիկանությունում։ Իսկ երկրների Եթե չեմ սխալվում, 40,000-ի կարգել Ռուսաստան էր գնացել։ Բայց նորից եմ ասում, սա զուտ ինչ-որ իմ խոսակցության արդյունքում ունեցած թվեր եմ ասում, թվերը իմը չեն։